Վաճառվում է սեփական տուն Նոր Երզնկա գյուղում, Երևանից 20 կիլոմետր հեռավորության վրա։ Ընդհանուր մակերեսը կազմում է 1000 քառակուսի մետր։ Արժեքը $27,000։ Մանրամասների համար զանգահարել 091 031 777։ Բարի ձեզ։ Բարի ողջույն։ Վերջապես մեր տաղավարում միասին հանդիպեցինք եւ որոշեցինք մի քիչ զրուցել։ Դե ինչի մասին խոսենք, Ռուբեն։ Դե մարդիկ ինչ են հիմնական սպասում, տվյալ պահին հորոսկոպի նշանների ընդհանուր հասկացողությունները, թե ինչ կա լավ, վատ, առաջ տանող, կյանքը կարգի բերող եւ մեր տարբեր մոտեցումների եզրագիծը գտնենք։ Ինչու՞ չէ նաև ընդհանուրը։ Եվ եզրագիծը, եւ հեռացնող ու մոտեցող դինամիկա, շարժ։ Միացնող եւ անջատող, այսինքն ես կարծում եմ, որ ին գիտությունը ամենուրեք է։ Դուք էլ կարծում եք, որ խորագիտությունն է կառավարում աշխարհը։ Ամենուրեք է։ Եվ քանի որ այդպես է, ուրեմն իրար ներթափանցում են այս երկու հասկացողությունները։ Եկեք փորձենք պարզել, այդպես է թե ոչ։ Փորձենք։ Փորձենք։ Դե օրինակ, հիմա արևը կույսում է, կարող ենք կույսի մասին խոսել։ Օրինակ ինչ է անում արևը կույսում։ Արևը կույսում, ինչպես բոլոր նշաններում, այդ 30 աստիճանով անցնում, հետո գնում է կշերքի կենդանակերպ է մտնում։ Իսկ հիմա կույսում է, արևը ինչ է անում։ Փորձում է մարդկանց ուշադրությունը կենտրոնացնել կյանքի մանրունքների վրա, ճիշտ է։ Բնականաբար, բայց մի քիչ առավելություն տանք արևին, մի քիչ չէ, մշտական, այսինքն արևը հենց մարդու սյուն էներգիա ապահովող վերին ուժային դաշտ է, հա։ Այսինքն մեզ մոտ արևը մարդու եսն է, բարձրագույն եսն է։ Իսկ եթե նա ապահովում է բարձրագույն եսը արարչի հետ է, արդեն հենց արևահուսակով բառը նույնն է։ Ուրեմն այս պահին, այո, կույս, ուժ, ուժ հասկացողություն, որը որ ապահովում է մանրուքները կարդալը ու ցանկացած բանին նայել տարբեր դիտանկյուններից։ Ուրեմն եթե հիմի մենք ինչ-որ բանին չնայենք տարբեր դիտանկյուններից, ուրեմն թույլ է կույսի ուժը, իսկ եթե մի կույսի ժամանակն է, պետք է օգտվել դրանից։ Դե հիմա օրինակ, տվյալ դեպքում այսօր Մերկուրին եւ Մարսը նույնպես գտնվում են կույսի կենդանակերպում։ Սա ինչ է մեզ տալիս, դա տալիս է մեծ երանդ աշխատանքի մեջ, Մերկուրին անալիզի ունակություն, արևն էլ էստեղ է, երեք մոլորակները միասին բոլորին ստիպում են լավ ճանասեր աշխատել, չնայած խոչընդոտների, հասնել իրենցին։ Ճիշտ է, բայց ասենք նայեք, էներգոինֆորմացիոն առումով լծվեց մարդը այդ գործընթացի մեջ, բայց ինքը փաստացի կենցաղում չներդրեց այդ ամենը, որովհետև ինքը այտենց բոլոր ասպեկտներով, մանրուքներ իմանալով, ավտոմատ նաև ինչ-որ տեղ մեծամտությունը ակտիվանալով, ինքը չի մասնակցի պրոցեսին, կներփակվի, հա, ու կողքից էլ իմանալով, բայց փաստացի արդյունք չի տա։ Այո, բայց նա փախվում է ոչ թե նրա համար, որ ինքը մեկուսանում է, հա, բոլորից, այլ ինքը փակվում է, որպեսզի բոլոր մանրունքները, ճիշտ է, բայց փաստը մնում է փաստ, որ ինքը հասցնել, հա, փաստը, որ ինքը ներփակվեց, թե ինչի համար, այս արդեն հարցի մյուս կողմը մնաց, ուրեմն պետք է խորտանք, որ կույսերը մտնեն կյանք, շփվեն։ Այո, ավելի մի քիչ բաց լինեն, բայց դրանից բացի ուղղակի կույսը բոլորը ամեն ինչը վերցնում է իր ուսերի վրա, հետո էլ
դժվարությամբ անում է այդ գործերը, բայց փնփնթում է անընդհատ, որ ամեն ինչ ինձ վրա է, մենակ ես եմ այսքան աշխատում, տտտտտտ։ Դե դրա համար պետք է սովորի չէ ասել։ Ու եկեք ստեղ հետաքրքիր, որ ասացիք դեպի կշերք անցումը, չէ՞։ Հա։ Բացի չէ ասելը, ես գտնում եմ, որ կշերքի ձեր մոտ չգիտեմ ոնց է, որ կշերքի ուժերից մեկը, հա, որ ինքը դիմացինին ասի հենց իրիսկ սխալները, թույլ տեղերը, տվյալ պայն սովորական փնփնթալու տեղ թող կույսը դիմացինին ասի իր սխալները, ու ստեղ արդեն անցումը կատարում ենք վնասդաբար կշերքին։ Հա, բայց կույսը չի ասի, գիտեք ինչու՞, որտեղ ինքը կարծում է, որ իրենից բացի տվյալ գործը լավ ոչ ոք չի կարողանել։ Այստեղ էլ հենց մենք մտնում ենք խորագիտության ասպարես։ Մարդը պետք է դուրս գա կարծրատիպերից, որտեղ եթե մնաց հենց մենք խոսում ենք մի նշանի մասին ու նշանների մասին կզրուցենք, բայց եթե կա արդեն ստանդարտ սխեման, որը որ այո, հզոր է, բայց մարդը միշտ պետք է իր ոգին այնքան ուժեղնի, որ կոտրի այդ կարծրատիպերը, ցանկացած պայ փոփոխությունը աշխատացնի։ Աշխատացնի, ուղղակի կույսին պետք է սովորել աշխատանքը բաշխել եւ բոլորին հավատալ, որ նա էլ կարող է, թող մեկ անգամ, երկու անգամ, երեք անգամ սխալվի, բայց ի վերջո կանի։ Իսկ նա կարծում է, որ միայն ինքը կանի իդեալական այդ գործը, դրա համար ինքը չի վստահում այդ գործը մեկ ուրիշին, դրա համար էլ ինքը անթատ ինչ-որ փակված իրավիճակների մեջ է գտնվում, քանի որ հղկում է ամեն մի փոքր դետալ, ինքը բոլոր մանրուկները տեսնում է ու շատ հաճախ լինում է, որ ինքը այդ մանրուկների մեջ մտնում չի կարողանում դուրս գալ եւ աշխարհը շրջապատը չի տեսնում։ Այ այստեղից էլ հենց խորհուրդը՝ դիտիր ինքդ քեզ կողքից։ Այո, այդ կողքից իրենց դիտել չեն կարողանում կույսերը, դա միանշանակ, դուք ճիշտ եք։ Իսկ ինչ վերաբերվում է կշերքին, կշերքն էլ չի կարող հենց այսպես ազատ ասել երեսին, ինչու, որովհետև ինքը վախենում է նեղացնի, կշերքը անդադ բոլոր սուր անկյունները կլորացնում է, հղկում է, ուզում է անցնի, բոլորը, որ համերաշխ լինեն, հաշտ լինեն եւ այլը, այդ իսկ պատճառով ինքն էլ չի կարողանում ասի երեսին։ Բայց հենց դա է իր սյուն էներգիան ապավը, իլիկը կա, չէ՞, որ իլիկի շուրջը պտտվում է ամեն ինչ, հա, հենց կշերքի ուժը, որ ամեն ինչ արդեն սկսի իր շուրջը պտտվել, նրանում է կայում, երբ որ ինքը իրեն ապրելու ընթացքում տվյալ պահին ասում է, թե ինչն է խնդիրը մարդու երեսին։ Հա, եթե կա պահ, թող դա ասենք հումորով ասի, որ կարողանա խոսա, կարողանա ասի։ Այո, դե թող, ուղղակի կշերքը այն կենթանակերպն, այն նշանն է, որը որ անընդհատ հարաբերություններ է ստեղծում, կարողանում է, նրա համար դա ավելի հեշտ է, նա մի քիչ ավելի մեղմ ձևով, բայց միևնույն է կանի, կասի։ Եթե տեղում է։ Այո, եթե տեղում է։ Կա տենց նրբություն, կա տենց նրբություն, որ մենք հիմի խոսում ենք ու էլի ասեմ, շարունակելու ենք խոսալ նշանների մասին, ցանկացած ուժը մենք հիմի բացում ենք, իրար հետ կխոսանք տվյալ պահի, բայց եթե մարդը ինքը իր տեղում չի, կարող է լինի ասենք առյուծ, որի ուժային դաշտը համախմբելն է, հա, բայց իր մեծամտ, այսինքն ինքը տեղում չլնի ու մեծամտությունը աշխատացնի առյուծի թույլողակը։ Այո, ճիշտ եք, առյուծը պետք է լինի այդպես ասած ճակերտներում, բեմում, այսինքն երևացով, ժողովրդի համար, մարդկանց համար, եթե նա լինի իր տեղում, բարձունքում և ստեղծագործական իր բոլոր ուժերը ներդնի, չեմ ասում անպայման ստեղծագործ աշխատանք պետք է լինի, արվեստ չպետք է լինի, ստեղծագործորեն մոտենա հարցին, այո, ստեղծագործաբար կարողանա յուրաքանչյուր աշխատանքին մոտենալ, ապա նա իր տեղում կլինի։ Տեղ նրբությունը ինչու՞ն է կարում, իր ուժի հաշվին ինքը ընկնում է հենց իսկ ուժի թակարդը, այսինքն երբ որ սկսում են գովերքել իրեն, հենց ինքը այդ գովերքման ազդեցության տակ մնաց, արդեն թուլանում, որովհետև իրականում առյուծը գովերքման կարիք չունի,
իսկական առուծը, հա, ուժային այդ էներգետիկ դաշտում, ու երբ որ գովերքում են այսպես կոչված մարդկային թուլության հաշվին մնում է դրա տակ, կորում է թե կառավարելու, թե ճիշտ ասելու, թե ասածը, որ արդեն բոլորը համախմբված կանեն, այդ բոլորը թուլանում է, աշխատում է մեծամտությունը, ստեղծագործական մոտեցումն էլ է կորում եւ այլ եւ այլ։ Այո, բայց ինչու՞, որովհետև առյուծը ինչքան էլ ելև լինի, լև միևնույնն է կատու է, հենց մի քիչ շոյում ես լավ բառերս ասում, ազատության գաղափարը, ճիշտ է, ազատության գաղափարը ասեցինք առյուծ կատու, բայց ամենահզոր նշանը ջրհոսը, չնայած դա թողենք վերջում կխոսանք։ Այո, բայց ամեն մի նշանը, Ռուբեն, չէ որ ամեն նշան կենթանակերպի տակ ծնված մարդու խորը հոգում դիմացի նշանն է, այսինքն առյուծի խորը հոգում նաև ջրհոս կա։ Դե դրա համար էի ասում։ Այո, դուք ճիշտ եք։ Ուղղակի առյուծներին մեր կալումները շատ համընկնում են, բայց շատ տարբեր կողմերից են նայում այս պրոբլեմներին։ Գույսը, որ բոլոր կողմերից դիտարկում է։ Այո։ Ուղղակի առյուծին, որպես ինքը չընկնի այդ ինքնի ռիսկ ուժի թակարդը, թող սովորի ծրագրավորել։ Այդ մեկը դժվար է առյուծի համար։ Այն ինչը, որ ինքնաաղթա, դա ես կարիճ եմ նաև, չէ, առաջի իմպուլսը, հենց ինչը որ դժվար է ու դու հաղթարում ես, դա քեզ բարձրացնում է մի նոր մակարդակի աշխարհ։ Այո, եւս մի քայլ, եւս մի քայլ դեպի հոգեվոր զարգացում։ Հա, կարիճի, ասենք, խորհուրդն է, ինքնահաղթարում անընդհատ ու անընդհատ, անընդհատ ու անընդհատ ու մշտական ինքնահաղթարում կարիճի ուժը։ Դե առուտի մոտ համառությունն անպակաս կարիճի նման, դրա համար մնում է ընդամենը գիտակցել, ընդամենը գիտակցել եւ ուզել։ Գիտակցաբար ընկալի։ Միչեւ ինքը չուզես, ոչ ոք կողքից երբեք չի կարող քեզ համար կամ քո տեղը անի, ճիշտ է։ Դրա համար մնում է գիտակցել եւ ցանկանալ։ Ընկալել ու ցանկանալ, այո։ Այո, առյուծը պետք է գիտակցաբար ընկալի, իսկ ստեղ օգնական կարահանդես գա աղեղնավորը։ Աղեղնավորը գիտելիքների լույս տվողը, իդեա, մտքեր, ցանկանալ հանդես գալ որպես ուսուցիչ ու տալ, բացատրել, այդպես չի։ Այդպես է, բայց միայն ոչ միայն որպես ուսուցիչ, այլ աղեղնավորը միշտ ուսման ծարավ է։ Ինքը ուզում է անընդհատ հոգևոր արժեքներում հատկապես անընդհատ գնալ առաջ, էլի գիտելիքներ, քանի որ աղեղնավորը փաստորեն 9-րդ տունն է, այդպես ասած, աստղաբանության մեջ, դա բարձրագույն կրթության տունն է, բարձրագույն գիտելիքների տունն է։ Այո, հումանիստ, իդեալիստ, կյանքի փիլիսոփայությունն է նրա համար ամենակարևորը։ Այս հենցտեղ իր թույլ տեղը կտրվում է կյանքից, բառացի կենցաղից, տրվում է գաղափարներին, հա, ու նույնիսկ ֆիզիկական առումով, որ շատ եմ նկատել, սենց ասած պորտից ներքև համակարգը թույլ է լինում ոտքերը, ասեմ ինչու, հողանցում, ասեք, հատկապես ոտքերը Նեպտունը եւ Յուպիտերն են ղեկավարում աղեղնավորը, Նեպտունը նաեւ ձկների ղեկավարն է, դա ոտքերի թաթերն է, հենց հողի վրա կաննելու դեմի եկեք, քանի որ սա ֆիքսեցինք, փաստեցինք, միանգամից ձկին անցնենք ու ասենք, որ ի՞նչն էր ձկի ուժը, ձկի ուժը հուզական դաշտը, այսինքն տեսնել լավը ու ասել, գովազդել, բարձաձայնել, դրանով իսկ ներկա իրականության գեղեցիկ ծաղիկը, մարդը, հա՞։ Դե հենց դա տալիս է աղեղնավորը, քանի որ աղեղնավորը տալիս է, բայց ինքը թուլանում է կենցաղում, փաստացիով տալիս է զուտ իդեան գաղափարը, ինքը շատ դեպքերում չապավելով իր իսկ համար։ Հա, առաջի ղեկավարը աղեղնավորի Յուպիտերն է, որը հենց լավատեսությունն է, ամեն ինչը շատացնող, մեծացնողն է եւ նաեւ հենց հողից կտրողն է։ Ահա։
Հակասություն։ Իս ձկների մեջ, այստեղ Նեպտունը մի քիչ կարող է չար խաղ խաղալ մարդու հետ, քանի որ եթե լարված լինի, ինքը շեղում է իր ներքինը, հոգեկան աշխարը։ Դրանից է ձկների մոտ մշտական անհանգստություն, վախի, ցանկացած պահի վախենալ, վախ ազդակով աշխատելը, կոմպլեքսները։ Դե դրա համար ձկները մի քիչ արդեն այդ իրանք որ ապահով են իրանք ուրախ, մի քիչ ֆիզիկականի վրա շատ պիտի աշխատեն, ֆիզիկականի վրա, բայց նաև եթե ձկները իրենց ամբողջ էներգիան և ուժը տան ստեղծագործությանը, հատկապես արվեստի մեջ, ապա այդ նման նեգատիվները այնտեղ սուբլիմացվում։ Դե մի ձեր նման պատասխանեմ, ալարկոտ են։ Այո, ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է, ինքը բոհեմա է։ Պալատական երգիչ։ Այո, այո։ Բայց կյանքում մարդու նյութականացման, սենց ասած, վառելիքը ապահովող ուժային դաշտը հենց իրանցով, այսինքն ուրախանալ տեսնելով է ապահում այդ հուզականը, բայց նույնի հակառակերեսը նաև քանդում։ Այո, այստեղ կարելի է դիպրեսիայի մեջ ընկնել, կամ կարելի է ստեղծագործական ոգևորություն ապրել։ Դե հենց որ ապրեց, արդեն ինքը կլինի, բայց երբ որ արդեն թուլանում է, դիպրեսիայի մեջ ընկնում, վախեր։ Այո, այ վերջում ես մի հատ մոտեցում կասեմ իմ դպրոցի, ինչպես ենք այլ հենց մեր մարմնի հաշվարկով մոտենում այդ ամեն ինչին, որովհետև ամեն ինչ, ինչ որ դրսում է, նաև մեր ներսում է, չէ՞։ Այո, հետաքրքիր մոտեցում է, շատ, մի քիչ մանրամասի։ Դե տվյալ պայն լավ, առաջ անցնենք, ասենք, մենք ֆիզիկական մարմինը, ասենք, հոգին, ասում ենք հոգի, ոգի, աստվածային լույս, կամ մարդու մեծ եսը, եսի տարբեր երեսները, հա, լավ ու վատ, բայց որ ծնվում է, մարմնով է ծնվում, այսինքն եկել է ռեալիզանա այս աշխարհում, ու այս աշխարհում, որ գալի ռեալիզանում է, ինքը ընտրել է մարմին կոչվածը, ուրեմն մարմինը ինչքան հզոր հասկացողություն է, որ համ արարիչը, համ հոգին, համ ոգին, համ լույսը, համ ողջ տիեզերքը իր ողջ ամբողջությամբ ներդրվել է մարդու մեջ։ Տվյալ պայն, եթե մենք խոսում ենք աստղային, սենց աստղային կամ այսպես կոչված հորոսկոպի նշաններ հասկացողության մասին, այդ ամեն ինչը մեր մեջ բոլոր տեղերում կա, բայց այն ամենաառաջնային կարևորը մեր ողնաշարի վրա, կրծքավանդակային 12 ողը, սկսած վզի 7 ողը իջանք, առաջի ողը սկսում ենք խոյից, միջև ձուկը 12-րդը, ուրեմն ստեղ ցանկացած նշանը, որը որ մենք ուզենանք ակտիվացնել, թեկուզ ասենք ես կույս եմ, ենթադրենք, հա, 6-րդը, դա մեկ ակտիվացնենք, այս պահին ի՞նչ ես ուզում անել, ենթադրենք ուզում ես մեկի երեսին ինչ որ ճիշտ ասես, բայց չես կարողանում, ակտիվացնում ես կոմոդ կշերքը, ու երրորդ ակտիվացումը հիմի մենք որ նշանն ենք, այ այդ նշանն է, նայած որ պահին, այսինքն արևը որտեղ է, տվյալ պահին, այո, տվյալ պահին, այո, կույս, այ այդ երեքը թեկուզ նույնն է, կամ որ պահին որ դա անում ես, այդ երեք նշանների ակտիվացումը մեր ողնաշարի վրա կատարում ենք, ինչպես ենք կատարում, բազմաթիվ տարբերակներով, ասենք եթե տիրապետում ենք տեղային շնչառությամբ, հենց այդ ողով շնչում, արտաշնչում ենք, կամ կսում ենք տաքացնող կրեմ, կամ մարզանքների տարբերակը, ձեռքով սեղմելը, ակտիվացնում ենք բազմաթիվ տարբերակներով ընդհուպ էներգիայի շարժով։ Իսկ ասա խնդրեմ, այստեղ կույսը նաև առողջականն է մարդում, այդ 6-րդ ողով մենք կարող ենք առողջական կենտրոնական համակարգը, ինքը համարյա գալի ընկնում է արևահոսակի հետևում, արևահոսակն է մարդու էգրեգորի կենտրոնական տեղը։ Այո, այո, տեսակ որ կենտրոն, եթե գնանք ֆենշուի գիտությունը 60, տարածքի կենտրոնը հենց ինքը պատասխան է տալի առողջության համար, ամեն ինչ արարիչը շատ գեղեցիկ է ստեղծել։ Հոյակապ է, պաստորին ստացվում ենք նույն բանով ենք զբաղվում տարբեր կողմերից, հա,
Այդպես է։ Բոլոր կողմերից։ Նույն գաղափարներն ենք փաստորեն գաղափարը արտահայտում, բայց տարբեր կողմերից։ Ես նայում եմ այստեղից, դուք այսպես եք նայում։ Ասենք օրինակ մի քիչ առաջ ձկների մասին, որ խոսում ենք, առողջության բառը ուղղակի որ օգտագործեցինք, ձկների մոտ ուրախության դաշտներ, չէ՞, առաջնայինը, ու նայեք աչքերը։ Երբ որ տեսնում ենք տեսածով ուրախանում, աշխատեց աչքը, իսկ եկելա տեսնում ուրախանում, իսկ եթե չի աշխատացվում ուրախությունը, առողջություն, աչքերի հետ կապված խնդիրը գնաց, ու պլյուս աչք տեսնել, այսինքն դու դուրս ա գալի լիարժեք չես տեսնում, եթե դա գիտակցաբար գիտես արդեն, դու կարող ես ինքդ քեզ կարգավորման մեխանիզմներ աշխատացնել։ Այո, բայց ձկները նաև մենտալ առողջությունն է մարդու։ Քանի որ իրենք շատ նրբազգաց են։ Եկեք ուրեմն ես նորից կրկնեմ ու չեմ ալարի, հա։ Եթե մարդարարի չտեղում է, եթե ինքը կա, որովհետև մենք այսպես ասում ենք, հա, որը ինչ է, բայց համարյա 90% դեպքում մարդիկ իրանց տեղում չեն, այսինքն սյուն էներգիան տեղում չի, որ այս ամեն ինչ ապավի հենց տենց աշխատի։ Սյուն էներգիան էլ այստեղ երևում, քանի որ լավ, մի քիչ հետո, իսկ ձկները նաև կրոն, հավատք։ Ուրախություն ապավել ցանկացած ասպարեզում։ Այո, լավ։ Սյունի հարցը այստեղ, եթե կարտեզում ոչ մի հատ օպոզիցիա չկա, այսինքն երկու մոլորակ դեմ դիմաց կանգնած, ապա մարդ իր առանցքը չունի, որի շուրջը ինքը պտտվում է, նրան զուգընկեր է պետք այդ առանցքը ունեցող, որպեսզի նա աշխատի որպես առանցք իր համար, օգնող է պետք։ Ա, իմ մոտ այդ սյուն էներգիան դա հենց բառացի ֆիզիկականով ապահովում ենք մեր գաղթուն սեռական ներքին էներգիան պահելը, ու ընդհանուր ոչ թե զուտ պատկերացում ֆանտազիայով կամ գունայինա, փաստացի ֆիզիկապես մենք մեր ներսում պտի զգանք, վերևում արև, արևը մեր մեջով անցավ, ներքևում երկիր, երկիր անցավ, այս էներգիան երբ որ զգում ենք, հենց դրանով ապահովում ենք սյուն էներգիան, դրանից հետո նոր արդեն այդ փաթաթումները կատարում ենք, պետք է ես մի բանից օգտվել, ես մի բանը, բայց ընդունենք Մերկուրին ինֆորմացիա, չէ՞, ինֆորմացիա եւ մենտալը։ Հիմի, եթե Մերկուրի ուժային դաշտը կամ այսպես կոչված թույլ տանք այս տիպի արտահայտություն անեմ, Մերկուրից եկող որոշակի ուժեր ազդեն մարդու վրա առանց արևի թույլտվության, շրջանցելով այսինքն, հա, այո, առանց սյունը պահելու, ինչքան է ուզում, ա դա գերհզոր տեղեկություն լինի, դա արդեն խախտում է։ Ճիշտ է, որովհետև այստեղ մեզ մոտ արևը մարդու բարձրագույն եսն է, եթե այդ եսը չկա, չկա։ Դե մի նայեք, այդ բարձրագույն եսի մի կրող արևը մեր արևահեսուկն է, չէ՞։ Այո։ Ու մյուս երկիրը, սիրտը։ Այսինքն այստեղ կապը խախտված է։ Եթե կապը բերում ենք տեղը, մենք կարող ենք այդ կապով ցանկացած ուժից արդեն օգտվել։ Ու դուրս է գալի, որ մենք ոչ թե հենց այս նշանի կրողն ենք, այլ բոլոր նշանների, բայց սյունը պահելով պետք է օգտվենք դրանցից։ Դե յուրաքանչյուրիս մոտ բոլոր 12 նշանները, այսպես թե այնպես, առօրյայում կենցաղում աշխատում են։ Յուրաքանչյուրիս մեջ կա։ Նորից ակտիվացնեմ այն միտքը, եթե մարդը կա, տեղում է։ Իսկ տեղում է, եթե այստեղ է տեղում։ Ա, այստեղ արդեն մենք խոսում ենք տակտիկա, ստրատեգիա հասկացողություններից, ուրեմն խոսանք որ նշանից, այծեղջյուրից։ Այո։ Դե եթե ստրատեգիան մեզ տալիս է աղևնավորը, ապա տակտիկան մանրամասն, շատ մանրամասն, շատ պրակտիկ ձևով մեզ տալիս է այծեղջյուրը։ Կարիերա։ Այո։ Նպատակասլացություն։ Այո, եւ երկարատև պլաներ։ Եվ անպայման կհասնի իրենին, որովհետեւ նաեւ բնած դա անթաց շանս է տալի։ Համ բնած դա աշխատում է, համ շանսը տալիս է, համ օգտվում է։ Այո։
Նա շատ հաշվարկող է, երբեմն թվում է, թե սառնոտ մարդ է, բայց իրականում ոչ։ Իր հոգում իհարկե կրակը կա, ուղղակի Լուսինը իրեն այդեղ ջրում լավ չի զգում, այսինքն անկման մեջ է, քանի որ ղեկավարում է խեց գետնով, հա, Լուսինը, էմոցիոնալ դաշտը նրա ավելի փակ է։ Այդտեղ էլ աշխատում է իր թույլ տեղը, պեսիմիզմը։ Այո, պեսիմիստ է եւ դեպրեսիաների մեջ ընկնելու ունակություն ունի։ Դրա համար ասենք այդտեղ ջրները այդքան կարիերայի ճանապարհի հզորությունը ունենալով, հա, որ կարեն այդ գիծը պահեն ու կյանքը առաջ տանեն, պետք է իրանց մոտ ձևավորեն լավատեսության գաղափար ու կապ չունի ինչ, թեկուզ հենց այս պահին աշխարը քանդվում է, ասես տեսնում ես բառը, որ մարդիկ սիրում են, ապոկալիպսիս, հա, քանդվում է աշխարը, լավատեսությունը պահում ես ու բերում ես տեղը։ Այո, իրենց ղեկավարը այդ ճղճուրների Սատուրնն է, եթե Սատուրնը լարված է տվյալ մարդու քարտեզում, ապա նրան դժվար է դրան գալ, եթե Սատուրնը ուժեղ է, լավ դիրքավորում ունի այդ ճղճուրի, ապա նա այդ բոլոր ձեր ասածը իրագործելու մեծ հնարավորություններ ունի, դրա համար էլ այդ ճղճուրների մի մասը ուրեմն պեսիմիստա եւ դեպրեսիաների մեջ անգնում, իսկ մյուս մասը հասնում է ինչին ուզում է։ Դե ասացինք, թե ինչ տարբերակով։ Այո։ Ու այս առումով, այդ առումով, չէ, այսինքն տեղեկատվություն ստանալ ու կառավարել, ասենց կոչված գործը, հա, առաջ տանել, նման է Խեցգետինը, որ Խեցգետին ինքը ստանում է անհամար տեղեկություն, հա։ Դա գալիս է երևի տողմերով, գալիս է մարդու մոտ այդ գիտակցությունը, որովհետև Խեցգետինը փաստորեն տուն ընտանիք հայրենիք հասկացողություններն են, այսինքն որով էլ ինքը արդեն կարողանում է աբսուրդի հասնող մեծ ծրագրեր, նույնիսկ խելքի մեջ չտեղավորվող իրականության տանել։ Այո, բայց նա ավելի շատ ընկալում է ամեն ինչ էմոցիաներով, եթե թիկունք ունի, այո, իր տողմը, կապ չունի, թեկուզ ընկերություն, թեկուզ կողքը կանգնած մի հոգի, որ թիկունքի հասկացողություն ունի, այդ մի հոգին պիտի լինի, այդ շրջապատից, այդ մի հոգին, այս մարդու կողմից ընտանիք ինչ որ հասկացողություն ու արդեն, հա, բայց այդ մի հոգին թեկուզ նա ընկեր լինի, հա, այս մարդով, տվյալ մարդու պետք է ընկալի որպես իր ընտանիքի անդամ, այդքան մոտ լինի, այդ ժամանակ, այո, դեստեղ նորից եկանք վախի հասկացողություն, որ Խեցգետնի մոտ էլ է ակտիվ վախը, այո, բոլոր էմոցիաները ինքը փակում է իր մեջ, չի արտահայտում, բայց դեղանում է ամբողջ աշխարհից, այո, բայց որ հենց ինքը կարող է ամբողջ աշխարհի համար ստրատեգիական սխեմա սցենար մշակի, այո, նա բավականին ուժեղ նշան է ու վստահի իրեն եկած, թե կուզ այդ պահին հնարավոր չի, բայց գոնե դրա համար մտքային դաշտում ինքը իր գործը անի կենցաղային, բայց դրան թույլ տա, որ աշխատի այդ մեծ սցենարը։ Հիմա բացատրեմ ինչու։ Ուրեմն Խեցգետինը, կշերքը, այդեղ ջուրը եւ խոյը, հա, կարդինալ նշաններ են, նրանք ունակ են կարդինալ քայլերի։ Դե իմ մոտ բոլորն են այդ տիպի, եթե իրանք կարողանում են կառավարել, խոյը ասացիք, այդ խոյի կարդինալը, որ այդքան ասում ենք, հա, խոյի ուժը, հա, այդ որ ասում են գնա առաջ, գնա առաջ, չէ, դա իր ուժը չի, դա իր թուլությունն է։ Այո, իր թուլությունն է։ Խոյի ուժը համբերատարությունն է, համբերատարությունը։ Համբերատարություն իրեն կտա, եթե Սատուրնն լինի խոյում, համբերություն կտա, իսկ ինքը անհամբեր է, եւ եթե ինքը իր ետևից, իր գաղափարի ետևից մի շարք մարդիկ չգնացին, ապա նա կոտրվում է, մեկ ուրիշ բան է փնտրում, նոր ասպարեզում է գնում առաջ։ Դե հենց այդ եմ ասում, երբ որ խոյը ինչ-որ բան է ցանկանում, նա պետք է ոչ թե իր ցանկության համար գլուխ ջարդի, այլ ներքին աշխարհում ցանկացա, գնում եմ դրան ու ներքում ապավի համբերությամբ ապավելու դրա համար սովորի ինչ-որ մի բան, ինչին ուզում ա, գիտակցաբար ընկալի սցենարներ մշակի, այսինքն կռիվ չտա ճակերտավոր կռիվ վառը արտաքին աշխարհում։ Դե իր ղեկավարը Մարտն ու Պլուտոնն են, ինքը կռիվանելով ա, շատ իմպուլսիվ ա, դա հենց իր թույլ տեղը,
Ինձ դուրս է գալիս։ Այդ ուժը Մարսի, պետք է ապավի ներքին ուժը, էներգիան է, միշտ կա, դա ոնց որ ասում են, հանգիստ տեղեք, խոյեք, ձեր այդ էներգիան մշտական կա, ու առաջ իմպուլս էներգիան, հենց որ այդ ողջ 12-ի շղթան ապահովով, դրա համար դու առաջինը լինելով այդ էներգիան ունես, ու քո խնդիրը ողջ 12 նշանները քեզնով անցկացնելն է, այ երբ որ 12 նշանները քեզնով կանցկացնես, նոր քայլդ կատարի։ Այո, բայց տվյալ մարդը պետք է իսկապես ուժեղ Սատուրն ունենա, որ կարողանա այդ բոլորը ձեր ասած ապահովի։ Ինչու? Որովհետև ինքը շատ անհամբեր է, շատ իմպուլսիվ է, ինքը ուզում է հենց հիմա, ինչ որ անում է, հենց հիմա կատարվի։ Համաձայն եմ, բայց եթե մոտենում ենք հարցին խորագիտորեն, դա ի՞նչն է, որ նա չի կարողանում ցանկացած գործ հարցնել վերջին։ Այո, որովհետև, այո։ Պարզ է, Սատուրնը չկա, բայց ստեղ պետք է գիտակցաբար մոտենալ։ Հենց է դա, որ պետք է գիտակցաբար, այսինքն սովորական կենցաղում վերցրեցի ինչ որ մի բան, միչև վերջարա։ Մեկ, երկրորդ, Սատուրնը ինքս մեր մեջ ասացինք չկա։ Մեզնով, այսինքն գիտակցական ընկալումով գնանք Սատուրնի ակտիվացմանը, չկա ուրեմն, վերջը կա, ակտիվ չի ուղակի։ Այո, դրա համար մենք օրինակ։ Հիմի, որտան մեջ է Սատուրնը ակտիվ։ Շատ ակտիվ 10-րդ տան մեջ, 6-րդ տան նա լավ այդպես ճանաչում։ Իմի վերցնում ենք ողնաշարի 10-րդ տունը, 6-րդ տունը ու ողնաշարի մեկին ասեք մերսում կատարի, հա, կամ ինքներդ մարզանքներ արեք, առողջարան մարզանք, համոտ բան չի։ Իսկ մենք ուրիշ կետ ենք մոտենում այստեղ խոյ երեխաներին, արդեն փոքրուց ծնողներին ասում ենք, որ երեխային միշտ տիպի սկսածը ավարտի, սկսածը ավարտի։ Այն ժամանակ դա նրա երկրորդ եսն է դառնում, եւ այո, բնավորություն է դառնում, եւ խոյը մեծանում է հոյակապ մարդ։ Այդտեղից հենց խոյի այդ առաջի քայլը աշխատասիրությունը, որ չկա։ Այո։ Դրա համար ամբերություն է չկա։ Դե հենց այդ աշխատասիրությունը, ամբերություն, դրա համար հետո գալիս է ցուլը։ Այո։ Ցուլը, որ ունի և գերհզոր աշխատասիրություն, և համբերությունը, և պրակտիկ։ Եվ պրակտիկ, բայց նաև այդ ամենը ունենալով կարող է ծուլանա։ Դե, բնականաբար, քանի որ ինքը ինչ է անում, հա, պրակտիկ անում, աստանում, անում, աստանում, ունի ազատության, իր այդ ծուլանալը գալիս է իր ազատության մեծ ավտոմատ տրված, հա, ուժից, որովհետև երբ որ ինքը իր գործը այդ աշխատասիրությամբ անում է, պետք է մի այսպես շարժ ինչ որ գնա, այդ շարժը կտրվի ընդամեն, ու որպեսի ինքը իր ազատության ձեռքը, հա, կրակը չընկնի, այսինքն այդ ազատությունը ինքը իրան կողքից չխփի կամ իրան ազատությունից չզրկեն կամ ավտոմատ չդնեն այն վիճակի մեջ, որ ազատության հետևից գնա, պետք է դրան գիտակցաբար մոտենալ։ Բայց ցուլը մոտենումը մի քիչ ուրիշ ձևով, նրա համար ազատությունը փողն է։ Եթե փող ունի եւ ամեն ինչ ստեղծում է իր համար կոմֆորտնի այդ իր շրջապատը, այ այստեղ ունենալով ամեն ինչ կարա սկսի ծուլանալ։ Դե տեսնում եք, խորագիտության մեջ հենց այդ նույն հասկացողությունը կա, բայց ոչ միայն փողից հետո դուք ասացիք, չէ՞, շրջապատի կոմֆորտը ստեղծել։ Սա արդեն հենց մայր բնության իսկական ուժի հետ շարժը ապահովելն է։ Հա, այսքան ուստեղ պարտադիր չի փողը լինի, բայց քանի որ իրար հետ կապված են, ճիշտ փողը առանց փողի չի կարող։ Չի կարող, բայց եթե չի լինում, ինքը ստեղծողն է, աշխատողն է։ Ապրել, բայց ստեղծողն է փողը, բայց եթե փողը չկա, ինքը երբ որ իր շրջապատով կենցաղում ծառ, բույս, թուփ, քար, այո, աշխատեց, կողքը գեղեցկացրեց, հա, այ այդ ազատությունը տանի մի այլ տարբերակով ու կգա նաև փողը, այսինքն փողը փողային առաջնայնություն չի ունենա, այլ կլինի փաստացի քո տարածքի ծաղկեցում, գովերքում ինչպես ձուկը։ Այո, դե դրա համար ընդհանրապես ես շատ եմ սիրում փոքր երեխաների համար, այսինքն 7 տարեկանից հետո իհարկե, միջև 7 տարեկան երեխան լուսնի տակ է, մոր ազդեցության տակ է, Լուսինը այստեղ մայրն է երեխայի համար, մոր ազդեցության տակ է, այսինքն անում է, կրկնօրինակում է ավելի շատ,
անում է այն բոլորը, ինչ որ մարն է անում։ Ունակ, եթե մայրը սովորացնի ձերքերով չուտես, տա-տա-տա-տա, եւ ինքը ձերքերով ուտի, երեխան միևնույնն է ձերքերով կուտի։ Համաձայն եմ, բայց եկեք հաշվի առնենք, որ մենք գործ ունենք նաեւ մեծ մարդկանց հետ, որոնք այդ փուլը անցել են ու չեն ապահովել, ուրեմն իրանց համար պիտի ասենք, որ ապահովել մեծ լայն աշխարհընկալում տարբեր մոտեցումներ, հա, ու ինքը իր վրա աշխատի փոփոխություն։ Դե հենց դրանում է բանը, որ արդեն ինձ համար, օրինակ, առաջնային է ծնողի հետ աշխատել, որպեսզի նա հասկանա իր երեխայի հետ ինչպես վարվել, այսինչ նշանի տակ երեխայի հետ ինչպես նրան դաստիարակել, որ ճիշտ, այսինքն թույլ կողմերը ամրացնելով երեխայի մոտ, նա նրան լիարժեք մարդ է մեծացնում, դրա համար ծնողը պետք է առաջի հերթին միշտ իմանա, այսինքն որևիցե փոքր սկզբնական ուսում ստանա ծնողը, ինչպես վարվել իր այսինչ կենդանակերպի տակ ծնված երեխայի հետ, ինչպես նրան զարգացնել, ինչը մի քիչ մարել, ինչը ավելի շատ զարգացնել։ Այո, դա մեր հետոյի համար, այսքան հետոյի ծերունդի համար, բայց քանի որ այս պայդրությամբ գործ ունենք, նորից եմ ասում, փաստացի մարդիկ, որոնք որ արդեն այդ տարիքը անցնել են, առավել եւս հիշենք, խոյա հետո ցուլն է գալի ու պետք է 12-ով անցնեն, այսինքն որպեսի կարողանա գնա ցուլը ապահովում, այն մի բանը որ ապահովի, հա, փոփոխություն, սովորի ինքն իր մեջ փոփոխությունը կատարի դրականորեն։ Հա, տեսեք ինչն է այստեղ, ցուլի դիմաց կարիճնա, չէ՞, ցուլի համար դա այն մասն է, որը ինքը ստանում է առանց ջանք գործելու, ցուլը իր աշխատանքով աշխատածն է, իսկ կարիճը նրա համար այն է, ինչ որ ստանում է, կտակ, օգնություն, ինչ որ, այսինքն այն գումարները, որը ինքը չի աշխատել, եւ այստեղ եթե այնտեղ ուժեղա, ինքը ստանում է այդ ամեն ինչը, այստեղ ինքը հաստատ կծուլանա, էլ ինչի անեմ, եթե ունեմ։ Դրա համար հերթականության պատահական չի, ինձ թվում է, սենց կոչված հերթականությունը, հա, խոյ հետո ցուլ, որը որ պետք է ապավի սովորել փոփոխություն, որովհետև դրանից հետո մյուս նշանները պետք է փոփոխի, փոփոխի։ Այո, դա հաջորդը ուրեմն երկվորակն է, այստեղ ուրեմն սկզբնական կրթությունն է, սկզբնական ինֆորմացիան է, կյանքը ճանաչելն է, մարդկանց ճանաչելն է, տեղեկություն, տեղեկություն ու իր գլխավոր ուժը մտածելու ունակություն, այս մտածելու, բայց առավել այդ մտածելու բութ վերլուծելու մեծ շնորհք։ Հա, բայց այստեղ բանը մտածելու ունակություն եւ խոսելու ունակություն ամենակարևորը բառն է երկորակի համար։ Միչև չվերլուծի խոսքը դուրս չի գա երկորակի մոտ, հա։ Դրա համար լավ մերկուրի պետք է ունենա, այսինքն լավ մտածելու, վերլուծելու եւ խոսելու ունակություն։ Ուտեղ քանի որ ինքը կարողանում է այդ ամեն ինչը, հա, էներգոինֆորմացիոն դաշտում մի գնանք դպրոցային վարժանքի խորագիտության մեջ, դա կոչվում է ամենասովորական կենտրոնացվածություն, այո, որը որ թույլ է երկվորյակների մոտ, եթե նրանք իրենք իրենց վրա չեն աշխատել, որովհետև զբաղվում են միանգամից միաժամանակ շատ գործերով, դրա համար չեն կարողանում կենտրոնանալ, չնորկում են, կարողանում են զբաղվել, ու դա իրենց ուժեղ կողմերից է, ուժեղ կողմն է, բնականաբար կարող են ու անում են, այստեղ նորից խորհուրդ, մարդ, որը որ այս պայդրությամբ միաժամանակ մի քանի գործանում է, բայց երկվորյակ չի, թող գիտակցաբար էներգիայով իր մեջ ակտիվացնի երկվորյակը, ողնաշարի վրա ակտիվացնելով երրորդը, տեսեք ինչ արագ սովորեցի։ Իմիջալոց այդ խոյի ու խոյը, որ անցնում էինք, մի քիչ հետ գնանք, հա, մենք 12 ողի վերևում ունենք 7 ող, չէ՞, վզի 7 ողերը, այո, դա էլ շաբաթվա 7 օրն է, օօ, առաջինը հենց սկսում է կիրակից, այո, կիրակի արևը, արևը կրակը, առաջինը հենց այդտեղից ատլասի, այսինքն գանգի ու փոսիկի, հա, ու իջնում ենք հիմիդե այդ որ մոլորակների անունը ասում են, կամ որ ասում ենք Սատուրնը ո՞նց է ակտիվացնի, հա, որներ Սատուրնը
Հերթով իշտում, դե 10-րդը։ Չէ։ 6-ը 10-ը։ 7, շաբաթվա 7-երի հաշվարկով մոտենա, այո, 7-րդը։ Իրականում ես խորհուրդս տալիս եմ, ասենք շաբաթ օրը նախ ընդհանուր բոլորը, հա, որ շաբաթվա մեջ լինես, հա, ու հետո արդեն կոնկրետ որ օրն ես այդ օրը։ Մի այսօր ինչ օր է։ Այսօր կիրակի։ Ու ակտիվացնում ենք այդ 7-րդը հենց։ Այսօրվա օրը առավոտը զարթնեցինք, շփեցինք բոլորը ու ակտիվացրեցինք կիրակին, այսինքն կիրակին չէ, կիրակին առաջինն է, ակտիվացնում ենք 7-րդը։ Հա։ Եթե կիրակինը ուրեմն ակտիվացնում ենք առաջինը։ Առաջինը դերևում, այո։ Կրակը արևը։ Այո։ Որովհետև հերթականությամբ մեր վրա բնականից չի սկսում երկու շաբթից։ Բնականից ինքը իրականում սկսում է կրակից, արևից։ Հիմա նայեք, այդ ամեն օր ընդհանուր առավոտ վաղ շփեցինք, մտանք շաբաթ համակարգի մեջ, այսինքն կենսաբանական ռիթմի մեջ ու հենց այդ օրվանը ակտիվացնենք։ Հիմա ենթադրենք, այն որ ասում ենք Սատուրնը պակասա։ Սատուրնը պակասա 7-րդ ողը արդեն ակտիվացնենք։ Վերևից առաջինը։ Վերևից առաջինը արևն է։ Ահա։ Եթե մենք կոնկրետ Սատուրն ենք։ Չէ, 7-րդը ճիշտ է։ 7-րդ ողը շփելով։ Լա, հասկացա։ Վերևից կսեմ երկու շաբթի օրվանից։ Չէ, երկու շաբթին ծիրակի օրվանից։ Երկու շաբթին երկրորդ ողնա, բառը իսկ արդեն հայերենը։ Այո։ Հայերենը գեղեցիկ լեզու է, երկու շաբթին երկրորդ ողնա հենց։ Հա։ Երկու շաբթի, 3 շաբթի, 4 շաբթի հոյակապան։ Դիացանի 7 գույնը, 7 նոտան։ Այո։ 7 սենց կոչված չակրային համակարգը, իրականում շատ-շատ է 40 եւ ավել, կամ անթիվ մեր ամեն բջիջը կարա հանդես գա։ 7:40, 7:40։ Ու ասենք այդտեղ, որ խոսում ենք ցուլի այդ փոփոխությունները, փոփոխությունը հենց ցուլի կամ մարթու այդ վրասը, մեր իմ դպրոցում արհարմանունակ գոյությունի բաժին, որ կոչվում է 13-րդը։ Այո, այսինքն, որ բոլոր նշանները կարողանում ես տիրապետել ու գիտակցաբար ցանկացած պայ դու կենտրոն լինելով, հա, համախումբը քո շուրջը ու կառավարում ես, արդեն դու ես այսպես մարդը այիջ ու կառավարում ես այդ նշանները ինքդ, իմանալով գիտելիքները, որ նշանը ինչ բնավորություն ունի ու քեզ որ պահին պետք է, թե մարմնի հաշվարկով ու թե գիտակցաբար հոգևորի հաշվարկով կարողանում ես արդեն կառավարել։ Օրինակ հենց կարիճը ի՞նչն էր, ինքնահաղթարումը, որ խոսում ենք կարիճը։ Ութերորդ նշանը։ Շրջապտույտը, անվերջության, մշտական էներգիա առանց որևէ բանի։ Որովհետև ինքը անընդհատ կարողանում է, եթե նույնիսկ կյանքում այնպես ստացվեց, որ ամբողջը փլուզվեց, ինքը այդ մոխրից նորից վերականգնում։ Մշտական էներգիա։ Այո, մշտական էներգիա։ Պերպետուում մոբիլը։ Մշտական էներգիա, չեղած բառը չակերտա որտեղից, կամ որ ընդունված ասել ոչինչից։ Այո։ Կարիճն է։ Մշտական ստվերային խաղացող, մշտական ինքնահաղթարող, մշտական հետազոտող, նույնիսկ երբ որ չկա ինչ որ մի բան հետազոտելու, նա կգտնի։ Նրանից գաղտնիքներ պահել հնարավոր չի, որովհետև ինքը այսպես թափանցում է։ Չէ, հնարավոր է, երբ որ ինքը ցույց է տալի, որ ոչ մի բան չի ասում։ Հայերին, հա, կողքից։ Կողքից թվում է, թե խափեցին, ասացին, բայց նրան խափել հնարավոր չի։ Նա տեսնում է ուղղակի։ Ու ձեն չի անում։ Այո։ Իր 7 զգայարաններով զգում է։ Շատ, զգայարանները շատ են։ Գոնե 7-ով ասենք, լավ։ Այսպես է բոլոր նշանները հենց մարդու համակարգային ֆիզիկականով, հոգևորով, հա, զարգացում առաջ տանող գործիքներն են։ Ուժային, հոգևոր, ֆիզիկական, մկանային։ Լիովին ճիշտ է, բայց այսպես թե այնպես արևային համակարգը ստեղծված այնպես, որ արևը այդ 12 նշանները, հա, ամիսը 1 նշան է փոխում, եւ ընդհանուր մեր մթնոլորտը, օդը,
կենցաղը փոխվում է հաջորդ նշանին։ Ահա։ Այսինքն, հիշենք, այս թեման ես առանձին կխոսամ, մարդու հզորությունը, որ ինքը մարդ լինի, իսկ մարդ լինելու համար պետք է հենց այդ փոփոխությունը բնականից տրված օգտագործվի, որ կարծրատիպ չաշխատի, որովհետև ցանկացած սովորույթի ուժի աշխատելու դեպքում մարդը ինքը արդեն կենսար ռոբոտ է։ Այո, այդ մեկը համաձայնեմ 100%-ով, ճիշտ է։ Ու այդ փոփոխությունների ուժից հենց ինչը չխոսացինք, որ թողեցինք վերջում ջրհոսը։ Ջրհոս, այո։ Նախ թողեցինք վերջում այնտեղ իր հզորությունները, որը որ այս պահին մեզ պետք է անկախության դրոշակակիրն է, երկրորդ, որ ջրհոսի դարաշրջանի ալիքների մեջ ենք, հա՞։ Այո, այդ մի կողմից, մյուս կողմից հենց ջրհոսում է, որ էքստրասենսորիկա, աստղաբանություն, այդ ամենը գալիս է հենց ջրհոսի մեջ, ուրանից, ուրանը ղեկավարը։ Առանց փաստվելու, որ դա էքստրասենսորիկա է, ինչ է, տենցա ու վերջ, մարդը առանց էքստրասենսոր զգալու, բառացի ասում է, տենցա ու հենց տենցա։ Այո, ուղղակի ջրհոսների համար մի քիչ դժվար է կյանքը, եթե նրանք ուժեղ իսկապես ջրհոս են, արևը լինի ջրհոսում, դա դեռ չի նշանակում, որ ինքը լիարժեք ջրհոս է, որովհետև եթե այնտեղ ուրիշ մոլորակ արևից բացի չկա, ասցենդենտն էլ մեկ ուրիշ տեղ է գտնվում, ինքը լիարժեք ջրհոս չի, եթե ջրհոսը մարդու մեջ ուժեղ է, ապա նա ընկերասիրություն, այո, այո, ապահովում է գաղափարական կոլեկտիվը, այո, համախմբում է, հավաքում է, իսկ այսօր ի՞նչ է մեզ մեր ազգին պետք, համախմբվածություն, կոլեկտիվ գաղափար, անկախություն, ընդհանուր գաղափարի շուրջը, ընդհանուր գաղափարի շուրջը, այո, բայց եթե այստեղ լարված է լինում ջրհոսի կենդանակերպի մոլորակները, հա, քարտեզում, ապա այս ջրհոսը առավել գիտական մտածելակերպ ունի, ինքը հերոյ է գնում, ինքը գոնե մի կես քայլ իր շրջապատից ոչ թե բարձր է, այլ ավելի հերոյ է տեսնում, ինքը մի քիչ բանում է ապրում, ուրիշ նշանների ասում, ապագայում է կարծես ապրում մի քիչ, համաձայն եմ ու չէ, նրանք չեն հասկանում շատերը, համաձայն եմ ու չէ, այո, չեն հասկանում, ու հենց չեն հասկանալով ոչ թե ջրհոսն է առաջում, այլ մենք ենք հետ, մենք ենք հետ, եթե կա, որ ստրատեգիան կառուցում են ու գնում, ապա ջրհոսը արդեն այդ ողջ կառուցվածքը տեսած է ֆիքսում, եւ նրա մեջ կա արդեն դա, ու այո, հենց դա եմ ասում, ու ջրհոսը զուտ թուլանում է, երբ որ իրան չեն հասկանում իր մտքերը, այո, իսկ դա զուտ միտք չի ջրհոսի մոտ, այլ դա այնա, որ ինքը արդեն գիտի, տենց է, այո, վերջ, ու կառուցված տեսնում է, այդ դրանից պիտի օգտվել, այո, լսել, լսել, մի քիչ ականջ ունենալ, ոչ թե ուղղակի լսել, այլ լսել, այո, ու այսպես բոլոր նշանների մասին կարելի է շատ երկար խոսել, այո, հաջորդ անգամ կխոսանք, ասենք հոգևոր տարբեր, ու ինչու՞ չէ, հենց ֆինանսից փողից նշանների, դա էլ է հաջողություններից, այո, դա էլ է հոգևոր, դա էլ նյութականի հոգևորն է, վերջի վերջո մենք ոտք ունենք ու ոգի ունենք, որ ոտք ենք դրե երկրի վրա ապրելու համար, իսկ եթե սպայդրությամբ ֆինանսը պետք է դա ապավելու համար, պետք է նաև դրա մասին բացատրություններ տալ և մտածել և շտկել մեր մեջ շատ բան, այսինքն մարդու կարևոր հասկացողությունը ընկալել, այո, նոր քայլ կատարել, ու ապահովենք ամբողջը մեր մեջ գիտակցաբար, չդառնանք մեքենա, ռոբոտ չդառնանք, գոնե այդ մեքենան ապահովենք ինքներս աշխատացնենք, որ ուրիշը չաշխատացնի, այսինքն առաջնականը մեր եսը բարձրագույն զարգացնելն է, հա, սիրելով ինքներս մեզ, սիրելով ինքներս մեզ անպայման,
թերագնահատելու պատճառն էլ չտալ ինքներս մեզ։ Գտնել, եթե կա թերագնահատում, տեսնել, որն է թույլ ու աշխատել դրա վրա։ Ու շնորհակալ լինել արարչական համակարգին, որ ամեն հնարավորությունը կա ապրելու, ընդամենը պետք է չլնել զոմբի, չլնել ստրուկ, սիրես ինքդ քեզ, որ կարողանաս դիմացինին սիրել, հասկանաս դա ինչ բան է, ու կյանքը առաջ տանել։ Այսինքն դառնալ անհատականություն։ Այսինքն ապրել։ Ապրել։ Շնորհակալություն։ Ցտեսություն։